Բերդից զանգել են, Բեկորիս կնոջը, ասել են, հետո ես ահագին ուշ իմացա, որ ամուսինս մահացել է։ Ասեցին ինքը իրան կախել է, բայց ես չհավատացի, որովհետև ինքը պատճառ չուներ բաբշե իրան կախելու, ու չեմ էլ մինչև հիմա հավատում, որ տենց բան ա եղել։ Երեկոյան ուզեցել եմ մտնի լոգարան լողանալու, տենց ինքը իրան կթել են կախված, բայց ես իրան կախվելուց մեկ քանի ժամ առաջ խոսացել եմ, ուղիղ ժամը 6-ն էր զանգեց, խոսացինք, ինքը շատ նորմալ էր ու ասեց, լավ, հետո կզանգեմ, ասի դե սպասում եմ։ Լավ է, դաժե հարցրեց, երեխեքը հաց կերել են, դուք կերել, եք ձեզ լավ նայեք, մինչև գամ։ Երբ էր գալու ինքը։ Ինքը գալու էր մարտի 3-ին։ Ասում եմ, մտե ոնց ա, ոնց չի, ասեց, ոնց պետք է լինի, ամեն օր տանում են հարցաքննության, թե դու Գասպարին ծեծել ես, գիտես չէ, քեզի հոդվածը հասնում, որ այդ մարդու վրա դու ձեր ես բարձրացրել, ինքն է ասում, որ ես այդ մարդուն չեմ կպել։ Ինքը որ գնացել էր կարանտինում, Գասպարը ընդեղ ա եղել, ինքը երկու օր էր գնացել էր, որ Գասպարը ընդեղ ա եղել, ու ինքը ասում էր, լավ ա, տղեկ են, վատ տղեկ չեն, ասեց, նորմալ ա, ամեն ինչ ստե նորմալ է, ու որ զանգում էր, երևում էր, ինքը այդպես տխուր չէ, ուրախ էր, տղերքով ասեց, ուստած ենք էլի, ասեց, լավ տղերք են, ունես, վատ մարդ չկա, ասեց, խելով տղերք են։ Ասեց, ստե մի մարդ կա, որ ինչ-որ հացատուլա անում, ինչ ասեց, մենք ինտերնետը որ տեսել ենք, ասեց, այդ ինտերնետի մարդն ա։ Մի սենյակի մեջ, խոսքի ուտին էլ տենց մաղճակալա, բայց իրանք 15, 14, 13, նույս տարում էին 15, շատ որ էին էլ, ընդեղ ես չեմ խոսացա, եղբայրս ա խոսացե, ասում ա, բայց բոլորն էլ, ասում էին լավ տղա է, երկու օր էլ մնացե, ասում էր, ես չի լավ, ինչիս է, ինքը նեղվել ա ընդ ինչ-որ շատ բան են արել էլի, որ հարցաքննել են մանաման, որ իրան երկու օր են մնացե, ասել են, դու մարդ ես ծեծե, բա հոդված ա էդի, ես կարծում եմ, որ ինքը չի կախի, իրան ինչ-որ կամ ծեծել են, կամ խփել են, որ ինքը այդ մարդու իրա չարած բանը ինքը վերցնի իրա վրա, կամ էլ հոգեբանական այնպիսի ճնշում են գործադրել, որ ես չեմ պատկերացնում ինքը ինչ վիճակ ա եղել, որ այդ քայլը արել ա, բայց ես էլի չեմ հավատում, որ ինքը կախվել ա, ինձ ես միջի մը հավատում եմ, որ իրան եվի խփել են, հարցաքննում են էլի, ասում են այդ մարդու խփել ես, անտեղի տեղը խփել ես, վիրավորել ես, հայուրել ես, դա հենց սրոկ ա, ինքն էլ ասում են երկու օր ա մնաց է, ուզում են սրոկը սրովել ասնեն, ասում ա, միայնակ իմ դիակի վրայով, ասում ա, ես իմ չարած բանը ես չեմ վերցնում վրա, ես չեմ հավատում, որ ինքը երկու օր է մնաց է, հելնի կախվի, իմ ամուսին ես առողջ տվել եմ պետությանը, պետությունը պարտավոր էր առողջ իմ ամուսնու վերադարձնել իր ընտանիքին, այսօրվա դրությամբ երկու երեխա, հիվանդ մայր, անկողնային հիվանդ մայր, մնացին անտեղ, իրանց թվում է, թե պետք է անցնի, մարդ էլ մեռավ ու գնաց, ոչ տենց չի, մի ամբողջ ընտանիք վիզը ծուռ մնաց, որովհետև այս ընտանիքը տղամարդու ուսերին էր, ձերքին էր նայում,